Բարև ձեզ։ Ամեկ Պլյուսի եթերում հարցեր սպահանջի հերթական թողարկումն է։ Շարքի նախաձեռնությունը հանրային լրագրության ակումբինն է, բաց հասարակության հիմնադրամներ Հայաստան կազմակերպության աջակցությամբ։ Այսօրվա մեր զրուցակիցը ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր եւ տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ Բաբկեն Թունյանն է։ Բարև ձեզ, պարոն Թունյան։ Զրույցը սկսենք այն խոճապային տրամադրությունից, որը պատերազմից հետո Հայաստանում հատկապես խանութներում մարդկանց շրջանում առաջացավ, դա արտահայտվում էր հատկապես խանութներում, եւ հիմա տպավորություն է, որ այդ խոճապային տրամադրությունը աստիճանաբար մարում է, այսինքն այդպիսի մեծածավալ գնումներ քաղաքացիները չեն կատարում այլևս, կամ գոնե այդ խոճապ օթի մեջ նույնիսկ արդեն տպավորություն է, որ մարում է։ Ձեր դիտարկմամբ ինչի արդյունքում դա ստացվեց, ինչը հատկապես դեր ունեցավ, որ գործոնը հատկապես դեր ունեցավ։ Նախ շնորհակալություն այս հնարավորության համար եւ հարցազրույցի հարցերի համար։ Ասեմ, որ դուք ճիշտ եք, բայց դա տպավորություն չի, իրոք խոճապը մարում են, եւ այն աժոտաժը, որ մեկ շաբաթ առաջ կար, մեկ շաբաթ 10 օր առաջ, երբ մարդիկ խանութներից մեծ քանակությամբ առաջին առաջացան ապրանքներ սննդամթերք էին գնում, հիմա անզեն աչքով երևում է, որ դա չկա։ Կարող է լինեն որոշակի դեպքեր, բայց դա ելևս համատարած բնույթ չի կրում։ Ուզում եմ ասել, որ մի կողմից մենք ինչքան էլ հայտարարում ենք, որ խոճապի համար հիմքեր չկան, այսինքն Հայաստանում պարենային ապրանքների դեֆիցիտ չի սպառնում ոչ հացահատիկի, ոչ շաքարավազի, ոչ մնացած ապրանքների գծով, ամեն դեպքում մարդկանց մեջ այդ զգուշավորությունը կա, ու դա միայն Հայաստանին բնորոշ երևույթ չի, դա ամբողջ աշխարհում կարելի է նկատել, հատկապես ճգնաժամային իրավիճակներում։ Նույն իրավիճակը կար կորոնավիրուսի ժամանակ, եւ ոչ միայն ելեմ կրկնում Հայաստանում, այլ անգամ ԱՄՆ-ում, Ռուսաստանում, մնացած երկրներում, երբ մարդիկ սպասում են, որ կարող է որոշակի ապրանքներ չլինեն այլևս խանութներում, կամ լինելուց այնպիսի բարձր գներով վաճառվում, որ իրենք ի վիճակի չլինեն գնել, իրենք գնում են համատարած գնումներ, այսինքն այս դեպքում սպասումները բավականին մեծ դեր են խաղում, եւ Հայաստանը այդ առումով նույնպես բացառություն չի, ու մյուս կողմից դա ունենում է արդեն շղթայական էֆեկտ, եթե մարդիկ հավատում են, սպասում են կամ մտածում են, որ այդպիսի բան տեղի կունենա, ու բոլորը խանութներից հավաքում են այդ դարակներում եղած ապրանքը, առաջանում է արհեստական դիֆիցիտ։ Այնուամենայնիվ, պարոն Թունյան, ինչ ազդեց հորդորների իշխանության, չգիտեմ, ուղակի հասկացանք, որ միևնույն է հնարավոր չի ինչքան էլ որ տանենք, միևնույն է ինչ որ պահի այդ տարվածը սպառվելու է, որտեղ ի վերջո խնդիրը մնում է, ճիշտ է, խոճապը կարծեք թե մարել է, բայց խնդիրը այնուամենայնիվ միանգամայն հիմնավոր անհանգստությունը կա, որովհետև մենք բավականին շատ ապրանքներ Ռուսաստանից ներկրում ենք, իսկ Ռուսաստանում իրավիճակը տեսնում ենք։ Ինչ ազդեց, չեմ կարող ասել, թե մեր հորդորները կամ մեր հայտարարությունները որքանով ազդեցին, երևի ավելի շատ ազդեց հենց բուն իրավիճակը, երբ մարդիկ տեսան, որ խանութներում, երբ իրանք այդ ամեն ինչը գնացին, տեղը դատարկ չմնաց, այսինքն լրացվեց։ Զուտ նախորդ միտքը շարունակելով, այդ խոճապային գնումների հետևանքով տեխնիկական խնդիր էր առաջանում, որովհետև մատակարարները չէին հասցնում կար ժամանակահատվածում այդ պարենային ապրանքները լրացնել խանութներում, այդ մատակարարման շղթաները որոշակի ժամանակ են պահանջում նորմալ գործելու համար, բայց երբ արդեն ամեն ինչ ընկավ տեղը, մարդիկ տեսան, որ իրենց գնելուց հետո էլի այդ ապրանքները շարունակում են վաճառվել, ու այստեղ բավականին մեծ դեր է խաղացել նաև ոչ թե խոճապի հաղթահարման, այլ խոճապի ստեղծման ժամանակ, որոշ մարդկանց փորձագետների չակերտավոր կամ որոշ շրջանակների հայտարարությունները, որ շուտով Հայաստանում սովեր լինելու հնարավոր չի լինելու սննդամթեր գնել։ Բայց դա միայն Հայաստանում չէր արվում, Մակրոնը այդպիսի համաշխարհային սովի կանխատեսում արեց նույնիսկ։ Մակրոնին կարող են հարց տալ Ֆրանսիայի քաղաքացիները, մեր դեպքում ես օրինակ շատ ուրախ կլինեի, եթե 1 ամիս հետո, 2 ամիս հետո, 5 ամիս հետո այդ հարցը տայինք այդ նույն հայտարարությունները անողներին, որովհետև նման հայտարարություններ հնչել էին նաև կովիդի ժամանակ, կհիշեք, որ 3-4 ամսից Հայաստանում սով է լինելու, նման բան տեղի չունեցավ, ու Հայաստանում սով չի լինի։ Լավ,
իրավիճակը գոնե այս պահին կայունացած է, բայց գները դրա հետևանքով բարձրացան։ Սա ինչ է, այսպես դասան ամենը դրա հետևանքներ, որ խուճապային տրամադրություններ սպառվում էր ու հետո բարձրացան, թե այլ ավելի հիմնավոր պատճառներ ունի այս գների բարձրացումը։ Օրինակ նախարարը ասում էր բարձրացան, որպեսզի զսպեն, շատ գնումներ չանեն, եւ արդյոք սա հնարավոր է վերահսկել։ Հայաստանի տնտեսությունը շուկայական տնտեսություն է, այսինքն գները կարգավորում է շուկան, ոչ թե պետությունը, բացի այլ հանրային բարիքների կամ հանրային ծառայությունների գներից՝ հոսանք, գազ, ջուր եւ այլն։ Մնացած ամեն ինչի գինը որոշում է առաջարկի եւ պահանջարկի միջոցով։ Եվ եթե տեղի ունենում է չղթայի խաթարում եւ որոշ խմբեր փորձում են սպասումների կամ խուճապի կամ մնացած բաների վրա դիվիդենդներ քաղել եւ ունենալ գերշահույթներ, այսինքն տեսնում են, որ ինչ-որ մի ապրանքի նկատմամբ պահանջարկը կտրուկ մեծացել է, կտրուկ ավելացնեն գները կամ արհեստական դեֆիցիտ ստեղծեն ու դրանով իրեն գներ սադրեն ու էլի փորձեն հավելյալ եկամուտ ունենալ, այս բոլոր դեպքերի համար, երբ նման խաղացողները շուկայում կշիռ ունեն, կա մեզ մոտ մրցակցության պաշտպանության հանձնաժողով, որը մշտապես դիտարկում է շուկան եւ ինչպես կանխարգելիչ, այնպես էլ բաժիշ գործողություններ է իրականացնում։ Հիմա գնաճը անմիջապես դրա հետ կապելը իմ կարծիքով ճիշտ չի, որովհետեւ դա կարող է կարճաժամկետ ու որոշ առանձին դեպքերում ազդեցություն ունենալ ու նույնքան արագել մարի, բայց հիմնական ապրանքատեսակների գների թանկացումները ունեն մի քանի պատճառներ, սկսած փոխարժեքի որոշակի տատանումից, վերջացրած մինչև միջազգային շուկաներում որոշակի ապրանքատեսակների գների թանկացումը, այսինքն ձեթի կամ կարաքի, հիմա կարող է այս տարածաշրջանային ու Ուկրաինայի հետ կապված իրավիճակի հետևանքով ունենանք որոշակի ապրանքների լրացուցիչ գնաճային ճնշումներ, որտեղ կան ապրանքների խմբեր քանակությամբ որոշ, որոնք ներկրվում էին Ուկրաինայից, Ռուսաստանից եւ այլն։ Այսինքն այդ լոգիստիկ հնարավորությունները, մատակարարման ուղիները բարթանում են եւ կարող է առաջանալ որոշակի փոխարինելու կարիք, այսինքն մենք պիտի ներմուծման ուղությունները դիվերսիֆիկացնենք, իսկ այդ ամեն ինչը կարող է լրացուցիչ գնաճային ճնշումների բերել, բայց դրա համար կան պետության մեջ կառույցներ, որոնք այդ ամեն ինչը փորձում են նախապես հաշվարկել ու ռիսկերը մեղմել։ Ինչ վերաբերում է նախարարի ասածին, որևէ խանութ ինքը գինը չի բարձրացնում, որ պահանջարկը ճնշի, այսինքն տնտեսվարողը ինքը մակրոտնտեսության մասին, ես կարծում ինքն ի նկատի ունի, որ գործել է դասական շուկայական մեխանիզմի, դասական շուկայական մեխանիզմը հետևյալն է, որ եթե որևէ ապրանքի պահանջարկը գերազանցում առաջարկին, տեղի ունենում գների բարձրացում, եւ այդ գների բարձրացման հետևանքով այդ առաջարկն ու պահանջարկը իրար հավասարակշռում են, այսինքն դեֆիցիտային երևույթները շուկայից վերանում են, այսինքն այն ինչ ինքը ասել է, ինքը դասական շուկայական տնտեսագիտության այբուբենից է։ Դուք թվարկեցիք այլ պատճառներ միջազգային համաշխարհային շուկայում գների աճ, նշանակում է, որ թեպետ ձեր նշած հանձնաժողովի նախագահ ասաց, որ ուսումնասիրում են այդ գների բարձրացումը, այնուամենայնիվ եթե կան ձեր նշած պայմանները, նշանակում է, որ ակնկալել գների նվազում այս պահին իրատեսական չէ։ Այն ապրանքների դեպքում, որոնց գների բարձրացումը տեղի ունեցել խուճապային տրամադրությունների հետևանքով կամ չհիմնավորված կամ փոխարժեքի հետևանքով, այդ ապրանքների գները որպես կանոն չեն իջնում երբեք ներքև, եթե միջազգային շուկաներում այլ բան տեղի չի ունենում կամ եթե փոխարժեքի հետ կապված լուրջ տեղաշարժեր տեղի չեն ունենում, մնացած դեպքերում, երբ չհիմնավորված թանկացումներ են եղել, ապա մրցակցության պաշտպանության հանձնաժողովի միջամտությունից հետո դրանք կվերադառնան, բայց այս պահին մենք չենք կարող ասել, արդյոք հիմնավորված են տվյալ ապրանքատեսակների գների թանկացումները, թե չէ։ Հիմա ինչքան գիտեմ, այս պահին այդ ուղղությամբ ուսումնասիրություն է ընթանում, եւ երբ դրա արդյունքները պարզ կլինեն, արդեն հանրությունն էլ մենք էլ այդ հարցի պատասխանը կիմանանք։ Բայց սովորաբար տնտեսության մեջ, եթե շուկայական պայմաններով պայմանավորված են գները բարձրանում, դրանք այլևս երբեք որպես կան կարող մի թեթև տեղաշարժ լինի, բայց ընդհանուր միտումը գնում է դեպի բարձրացում։ Պետության խնդիրը ոչ թե այնպես անելն է, որ այդ գները իջնեն ներքև, իհարկե
կագների կայունությամբ զբաղվող կենտրոնական բանկ եւ այլ կառույցներ, այլ պետության ֆունկցիան հիմնականում այնպես անելն է, որ մարդկանց եկամուտները ավելի աճ են, քան գները, որտեղ գնաճը դա տնտեսության ու տնտեսական աճին ուղեկցող նորմալ երևույթ է։ Այլ հարցը, որ դա պիտի լինի չափի մեջ։ Լավ, իսկ եկամուտների աճի ուղղությամբ ինչ որ բան արվում է, սպասում։ Ինչ արվում է եկամուտների աճի ուղղությամբ է վերջին հաշվով արվում, այսինքն եթե մենք խոսում ենք տնտեսական աճի մասին, կապիտալ ծախսերի աճի մասին, այդ ամեն ինչը ոչ թե արվում է ինքնանպատակ, որ վերջում լավ ցուցանիշներ ունենանք ու դրանով բարձրանանք, այլ այդ ամեն ինչը արվում է, որպեսզի մարդիկ լավ ապրեն, իսկ մարդիկ լավ ապրում են, երբ իրենց եկամուտները ավելանում են, ընդ որում ավելի։ Ինչ է արվում այդ եկամուտների աճի ավելացման համար։ Գները աճում են, բազմաթիվ ծրագրեր են իրականացում, որոնք միտված են լրացուցիչ աշխատատեղերի ստեղծմանը, ներդրումներ են կատարվում, խոցելի խմբերի համար ծրագրեր են մշակվում, այս պահին քննարկվում է որոշ չափով նվազագույն աշխատավարձի ու կենսաթոշակների բարձրացման հնարավորությունը, հարկերի ուղղությամբ, այսինքն պարտադիր չի քո քայլերը որպես պետություն միայն ուղղացնեն սոցիալական նպատակներին, այսինքն եթե դու բիզնեսին էլ ես որոշակի աջակցություն ցույց տալիս ու հարմար պայմաններ ես ստեղծում, դա էլ է բերում մարդկանց եկամուտների աճ։ Բայց ձեր թվարկացները, պարոն Թունյան, գները աճում են աճքներից առաջ եւ շատ արագ, իսկ ձեր թվարկացները ժամանակ պահանջող գործողություններ են, ինչ որ համընթացություն չկա էլի այս երկուսի մեջ։ Որովհետեւ տնտեսությունը ինքը այդպես պարզ մեխանիզմ չի, որ մենք տեսնենք միտեղ մի բան պակաս է, վերցնենք ուրիշ տեղից ավելացնենք։ Հիմա եթե օրինակ որոշ մարդկանց թվում է, որ պետությունը կարող է բռնել ու այս պահին օրինակ պետական պարտներ գրավել ու բարձրացնել թոշակները, դա հավատացնում եմ ձեզ, որ կարող է շատ ավելի վատ հետևանք ունենա նույն այդ թոշակառուների համար, քան եթե այս պահին որևէ բան տեղի չունենա։ Այսինքն ցանկացած քայլ պետքա իր բոլոր դրական ու բացասական հետևանքներով հանդերձ մանրամասն հաշվարկվի, ու եթե հնարավորություն լինի որևէ բան անելու, ես ձեզ վստահեցնում եմ, որ կառավարությունում այդ հնարավորությունների մասին ավելի շուտ են մտածում ու ավելի խորքային են մտածում։ Այնպես չի, որ օրինակ կողքից նայող մարդիկ կամ փորձագետները կամ քաղաքական ուժերը իրենք ավելի շատ են մտածում գների ու եկամուտների տարբերության կամ մարդկանց սոցիալական վիճակի մասին, կամ մենք կամ կառավարության մեր գործընկերները։ Իսկ կառավարությունը, իշխանությունը այս ընթացքում մտահոգություն ունեցավ, որ գների աճը կամ ապրանքների դեֆիցիտը կարող է բերել սոցիալական դժգոհությունների, դա կարող է ինչ-որ ընդվզումներ առաջացնել, ինչի մասին ընդդիմությունը շատ խոսում է։ Ընդդիմության գործը խոսալն է, նորմալ է, որ պիտի խոսեն իրենք, բայց ես հավատացած եմ, որ կառավարության ցանկացած քայլի դեպքում ընդդիմությունը միշտ կարող է խոսալու բան ունենալ, միշտ։ Այսինքն եթե Հայաստանի Հանրապետությունում գները բարձրանում են ինչպես ամբողջ աշխարհում, դուք կարելի է դա կապել Հայաստանի Հանրապետության կառավարության գործունեության հետ, կամ եթե տեսնում են, որ դա միջազգային միտում է, կարող են ասել, այսինչ քայլը չի կատարվում, որը պետք էր կատարվել, կատարելու դեպքում կարող են ասել, ինչու կատարվեց, չպիտի կատարվել, կամ այսպես պետք է չկատարվել, այնպես պետք է կատարվել։ Կառավարությունը բնականաբար տեսնում է, ոչ միայն կառավարությունը, պետական բոլոր ինստիտուտները իրենց առջև դրված խնդիրներով զբաղվում են։ Կենտրոնական բանկը, օրինակ, բարձրացրեց վերաֆինանսավորման տոկոսադրույքը, ընդ որում բավականին զգալի չափով 1.25%-ային կետով, հենց նույն գնաճային երևույթները զսպելու համար։ Ինչ է դա ընդհանրապես, պարոն։ Կենտրոնական բանկի գլխավոր ֆունկցիան, ինչպես հայտնի է, դա գների ու ֆինանսական կայունության ապահովումն է, ու իր գլխավոր գործիքներից մեկը հենց այդ վերաֆինանսավորման տոկոսադրույքն է։ Եթե տնտեսագիտությունից այդքան շատ գլուխանող մարդիկ չկան մեզ դիտողների մեջ, փոքր պարզաբան է, որ վերաֆինանսավորման տոկոսադրույքը այն տոկոսն է, որով կենտրոնական բանկը վարկ է տրամադրում առևտրային բանկերին, այլ կերպ ասած դա փողի գինն է։ Երբ տոկոսադրույքը բարձանում է, նշանակում է կենտրոնական բանկը թանկացնում է փողը, այսինքն փողը դառնում է մի քիչ ավելի քիչ հասանելի, այսինքն կենտրոնական բանկը իր տոկոսը թանկացնելով անուղղակիորեն նաև մոտիվացնում է, որպեսզի առևտրային բանկերը նույնպես վարկային միջոցների որոշակի թանկացում իրականացնեն, բնակչության մոտ փողը քչանում է, ըստ այդմ պահանջարկը քչանում է եւ ըստ այդմ գները զսպվում են։ Այսինքն սա Այսինքն դա, ասում եք, գները զսպվում են, դա նկատելի է լինելու։ Բնականաբար դա նկատելի է լինելու,
ոչ անմիջապես, բայց ոչ էլ շատ երկար ժամանակ հետո ուղղակի այդ գործիքի թերություններից մեկը այն է, որ դա զսպում է տնտեսական աճը։ Այսինքն, այդ նույն վարկերը, որոնք որ բիզնեսը կարող էր վերցնել ու օգտագործել, բիզնեսի համար այդ վարկերը թանկանում են ու որոշ բիզնեսների համար կարող է ձեռնտու չլինել։ Բայց կենտրոնական բանկը գնում է այդ լուծմանը, որովհետև եթե ինքը իր կողմից պահանջող այդ քայլերը չիրականացնի ու գնաճը դուրս գա վերահսկողությունից, դա կարող է այնպիսի անորոշության վիճակ ստեղծել, որ ընդհանրապես տնտեսական աճ չունենանք։ Այսինքն, այս պահի դրությամբ կարելի ասել, որ գնաճը վերահսկվում է, այնուամենայնիվ։ Գնաճը մշտապես է վերահսկվում, կենտրոնական բանկը թե ընդհանուր, թե առանձին ապրանքախմբերի մասով մշտապես մոնիտորինգ է իրականացնում, ըստ անհրաժեշտության քայլեր է կատարում, այսինքն կարող է տոկոս բարձրացնել, կարող է գնումներ կատարել շուկայից արտաժույթի, եթե դա արտաժույթի հետևանքով է, մյուս կողմից առանձին ապրանքատեսակների գծով, ինչպես նշեցի, արդեն մրցակցության հանձնաժողովն է զբաղվում, եւ ընդհանուր առմամբ պետությունը որպես մի ամբողջություն այդ ամբողջ պրոցեսը մշտապես պահում է վերահսկողության տակ։ Կենտրոնական բանկը մեկ այլ կանխատեսում արեց, ավելի հենց միակ այս կոնկրետ կանխատեսման մասին է խոսքը, որ պատերազմի հետևանքով տնտեսական աճը մեր երկրում կնվազի 5.3-ից, տարեվերջին կանխատեսած 5.3-ից կդառնա 1.6%։ Ինչ է սա նշանակում։ Մենք ո՞նց ենք զգալու այս տնտեսական աճի նվազման հետևանքները։ Կենտրոնական բանկը բնականաբար վերանայելու էր իր կանխատեսումը, որովհետև այն պայմանները, որոնք կային նախորդ կանխատեսման ժամանակ, հիմա դրանք փոխվել են։ Հայաստանը փոքր բաց տնտեսություն է, որը մեծ կախումանի ունի միջազգային զարգացումներից ու հատկապես Ռուսաստանի Դաշնությունից։ Եվ Ռուսաստանի Դաշնությունում տեղի ունեցող վայրի վերումները կամ տնտեսական աճերն ու անկումները շատ լուրջ ազդեցություն ունեն Հայաստանի տնտեսության վրա, որովհետև Ռուսաստանը նախ Հայաստանի խոշորագույն առևտրային գործընկերն է, երկրորդ Ռուսաստանում աշխատող մեր հայրենակիցները բավականին մեծ քանակությամբ դրամական միջոցներ կամ տրանսֆերներ են ուղարկում Հայաստան, եւ Ռուսաստանը մեր ամենամեծ ներդրումային գործընկերն է։ Ու եթե Ռուսաստանի նկատմամբ կիրառվող պատժամիջոցների կամ այլ գործոնների պատճառով իրենց մոտ տեղի ունենում տնտեսության անկում կամ աճի դանդաղում, դա անմիջապես, կարելի ասել, իրական ժամանակում մեզ վրա ազդում է տարբեր ձևերով։ Մեկը դրամական փոխանցումների նվազման միջոցով, այսինքն մարդիկ, եթե պիտի ուղարկեին որոշակի չափով ռուբլի, ասենք 10 միլիոն ռուբլի, հիմա կուղարկեն ավելի քիչ ընդհանուրը, որովհետև իրենց մի մասը կարող է գործազուրկ մնա կամ եկամուտները նվազեն։ Մյուս կողմից այդ ուղարկված ռուբլին արդեն ռուբլու կուրսի պատճառով որոշակիորեն արժեք զրկվել է։ Կուրսի պատճառով մեր արտահանողները կորցնում են իրենց մրցունակության մի մասը, այսինքն իրենց մոտ շահութաբերության մակարդակը նվազում է։ Ռուսաստանում պահանջարկի նվազման պատճառով մեր արտադրանքի նկատմամբ պահանջարկը նվազում է։ Ներդրումային ակտիվությունը ու հետաքրքրությունը Ռուսաստանի ու մնացած երկրների կողմից նվազում է։ Ամեն ինչը բացասաբար են ազդում Հայաստանի տնտեսության վրա, ու դրա համար, որպեսզի հաշվենք, թե մոտավորապես ինչ չափի կլինի այդ ազդեցությունը, մասնագիտական աշխատանք է պետք։ Հիմա եթե կենտրոնական բանկը հայտարարում է, որ իրենք հաշվարկ արել են ու կանխատեսում են 1.5 կամ 1.6% տնտեսական աճ, դա նշանակում է, որ իրենք ավելի վատատեսական սցենար են հիմա պատկերացնում, քան նախկինում։ Բայց մյուս կողմից ուզում եմ հիշել, կառավարությունը համաձայն է այս գնահատականի կանխատեսման հետ։ Կառավարությունը նույնպես անում է կանխատեսումներ, ասենք օրինակ, երբ պլանավորվում է բյուջեն, դրվում է մի կանխատեսում, հետո ըստ իրավիճակի զարգացմամբ կարող է այդ կանխատեսումը ճշգրտվել, որտեղ եկամուտները բյուջեի ըստ այդ տնտեսական աճի են որոշվում հավաքագրվել ու ինչ չափով հավաքագրվել։ Հիմա առաջիկայում կառավարությունը նույնպես կհրապարակի իր կանխատեսումը, կարծում եմ մենք էլի որոշակի այդտեղ վերանայում կունենանք, ճշգրիտ չափը չեմ կարող ասել, բայց ուզում եմ ուրիշ բան ասել, որ որքան էլ պրոֆեսիոնալ ու հեղինակավոր լինեն կանխատեսում իրականացնողները, կանխատեսումները որպես կանոն միշտ շեղվում են իրականությունից, այլ հարց է, թե ինչքանով են շեղվում։ Օրինակ 2008 թվականի համաշխարհային ճգնաժամից առաջ
խոշորագույն վարկանիշային ընկերություններից որևէ մեկը չէր կանխատեսել, որ նման բան կարող է տեղի ունենալ, ինչը բավականին ազդեց ընդհանրապես կանխատեսումներ ու իրականացնողների հեղինակության վրա։ Հետո բնականաբար post-factum արդեն եղածի հիմա վրա կարելի է բացատրել, հիմնավորել, ինչ եղավ, բայց հույս ունեմ, որ կենտրոնական ամենևին կասկածի տակ չդնելով իրենց պրոֆեսիոնալիզմը, հույս ունեմ, որ մենք կունենանք ավելի լավ վիճակ, քան կանխատեսում է կենտրոնական բանկի կողմից։ Ու մի բան էլ ավելացնեմ այդ առումով, ներողություն, իսկ ինչու է կենտրոնական բանկի կանխատեսումը այդքան խիստ, որտեվ տպավորությունը, եթե 5 ու 3-ից հասնում ենք 1 ու 6, ոնց որ վատ է լինելու։ Եվ եթե դուք ասում եք, որ հույս ունենակ, որ կվերանայի, ուրեմն ինչու է այս դեպքում խիստ այդպես։ Որովհետև իրապահովության համար սովորաբար ֆինանսական կառույցները, որոնք փողի հետ գործ ունեն, որոնք արտաժույթի, պետական պարտքի, բյուջեի հետ գործ ունեն, միշտ փորձում են իրենց սցենարներում ավելի զգուշավոր լինել, ավելի լավ կանխատեսումը լինի, մի քիչ ավելի վատատեսական, հետո հաջող վիդակ երակատրել, քան լինի լավատեսական ու չհաջողի, որովհետև այդ կանխատեսման հիման վրա է որոշվում, օրինակ, ինչ չափի եկամուտներ ունենալ ու ինչ չափի ծախսեր կատարել պետական բյուջեից։ Եթե դու պլանավորես, օրինակ, որ ունենալու ես երկնիշն տնտեսական աճ, ըստ այդմ պլանավորես քո մոտ բյուջեի եկամուտների աճ ու մեծ ծախսեր, որոնք հետո չկարողանաս կատարել, դա կլինի կատարյալ ծախողում։ Բայց ինչն էի ուզում ավելացնել, որ ամենավերջի շրջանում այդ շատ արդեն արդիական դարձած երևույթը, որ կա սև կարապների, որը որ Նասիմ Թալեբն է շրջանառության մեջ դրել, տնտեսության մեջ, սև կարապը դա մի երևույթ է, որը հնարավոր չի կանխատեսել, որի ազդեցությունը բավականին մեծ է ու դրանք անկանխատեսելի են, այսինքն կան այսպիսի երևույթներ, որոնք անկախ պրոֆեսիոնալներից, անկախ կատարված աշխատանքներից կարող են տեղի ունենալ ու այդ բոլոր աշխատանքը գցեն ջուրը, վերլուծական աշխատանքը նկատի ունեմ։ Այսինքն ամեն դեպքում կանխատեսումները պետք է նկատի ունենալ, բայց նաև պետք է նկատի ունենալ, որ և ռիսկերը կարող են ավելի շատ լինել, և հնարավորությունները։ Պարոն Թունյան, ընդդիմությունը քննադատում է նաև, որ իշխանությունը այս իրավիճակի համար հակաճգնաժամային ծրագիր չունի, հակաճգնաժամային միջոցառումներ չի իրականացնում, չգիտի ինչ անել։ Ես շատ ուրախ կլինեի, եթե մեր ընդդիմադիր գործընկերները, որոնք մտածում են, որ իրենք գիտեն ինչ անել, իրենք ընդդիմություն են, իրենց պատասխանատվությունը, չէ, ընդդիմության դրա համար էլ իրենց քայլեր ակնկալել է այս դեպքում, չէ, ուրիշ բան նկատի ունեմ, ընդդիմության գործը բնականաբար քննադատելն է, բայց իմ կարծիքով կառուցողական ընդդիմության գործը ու պրոֆեսիոնալ ընդդիմության գործը նաև այլ ընտրանք առաջարկելն է, որովհետև եթե դու ասում ես ինչ որ բանը սխալ է արվում կամ չգիտեն ինչ անել, դու պիտի նաև ճիշտ տարբերակը առաջարկես, միգուցե հասարակությունը քո տարբերակը ավելի շատ ընդունելի կհամարի։ Հիմա ես ինչքան նման ես գիտեմ, որ կառավարությունը այս պահին ինչ անհրաժեշտ է անում է, ինչ վերլուծություններ պետք են կատարվում են, ու ամենևին պարտադիր չի, որ ամեն ինչը այս պահին հրապարակային ծավալ։ Բայց այնուամենայնիվ, որ ասում եք ինչ անհրաժեշտ է անում է, չարժի ներկայացնել, թե ինչ է անում։ Եթե դա որևէ կերպ կնպաստի հասարակության տրամադրությունների բարձրացման կամ տնտեսական վիճակին, արժի ներկայացնել, բայց հիմա դժբախտաբար թե բարեբախտաբար ես ինքս չեմ տիրապետում այդ ամբողջ ինֆորմացիան, որովհետև դա ամենօրյա աշխատանք է, որը կատարվում է ամենատարբեր պետական ինստիտուտներում, բայց վերադառնալով ընդդիմության քննադատությանը, շատ նորմալ է, որ քննադատում են, բայց վերջին բանավեճերից մեկի ժամանակ էլ դա ի հայտ եկավ, երբ ասում են, օրինակ, ինչ կա, որ կառավարությունը պետք է անի, չի անում, իրենք ասում են, օրինակ, թոշակ բարձրացեք, աշխատավ, դա հակաճգնաժամային միջոցառում չի, ու հակաճգնաժամային միջոցառումների ժամանակ, երբ լինում են առաջարկներ, դա կարող է ստանդարտից տարբերող որոշակի ժամանակավոր միջոցառումներ, որը նույնպես կարող է քննադատության արժանանալ։ Եթե ելեմ կրկնում, կան նորմալ կառուցողական առաջարկներ, միշտ բաց ենք, թե մենք ազգային ժողովում, թե կառավարությունում լսելու համար, բայց այս պահին ես հավատացնում եմ, եթե
որը մեկին թվում է, թե մենակ ինքն է նստած մտածում, որ ճգնաժամ է ու պետք է ինչ-որ բաներ անել, մարդիկ էլ են տեղ նստած մտածում են միայն բանի աղամաններ տեղադրելու խնդրի մասին, դա ընդհանրապես այդպես չի։ Բայց աղամանները ներկայացվում է որպես ռեֆորմ, պարոն Թունյան, այսօրվա իրավիճակում լուրջ է աղամանների հարցը որպես ռեֆորմ ներկայացնել։ Ուրեմն կան թեմաներ, որոնք պետք է կապ չունենան ընդհանուր իրավիճակի հետ, այսինքն եթե կան կարևոր բաներ ու անկարևոր, ոչ այնքան կարևոր կամ բաներ, որոնք ընթացքում են ու պիտի գնան, դու չես կարող մեկ մյուսին հակադրել։ Այդ աղամանների թեման ես չեմ ասում, ես կողմ եմ դրան, դեմ եմ դրան։ Այդ աղամանների թեման շուտ վանախաձեռնություն է, դա դեռ կառավարության կողմից չի հաստատվել, ընդամենը դրված է եղել հանրային քննարկման, ինչպես բազում նման գաղափարներ, ու հանրային քննարկումը եթե հաջող անցնի, դա դեռ պետք է արժանանա կառավարության հավանությանը, հետո գա ազգային ժողով, բայց դա չի նշանակում, որ կառավարությունում զբաղված են միայն աղամանների տիպի թեմաներ կամ խնդիրներ լուծելով։ Դա գիտեք ինչի է նման, երբ օրինակ մենք ունենք սահմանային անվտանգության խնդիր, ու այդ օրերին ազգային ժողովում քննարկվում էր հարկային օրենսգրքում փոփոխությունները, մեզ ասում էին, տեսեք ինչ վիճակ է, դուք ինչ օրակարգ եք քննարկում, բայց հիմա երբ հերթը հասնում է արդեն տնտեսական արձագանքներին, երբ խոսում ենք տնտեսական միջավայրի, մրցակցային միջավայրի մասին, ինչպես անենք, որ Հայաստանը ընկալվի որպես ավելի ցանկալի երկիր, ասում են, բա ինչու տնտեսական առումով որևէ բան չեք կատարում։ Ես ուզում եմ ասել, կներեք Մարիամ ջան, որ այդ ամբողջ քայլերը ի տարբերություն մեր ընդդիմադիր գործընկերների տնտեսական, սոցիալական, իրավական, մշտապես են իրականացնում, որովհետև եթե մենք հիմա լսենք մեր որոշ գործընկերների, ազգային ժողովի օրակարգում պետք է մենակ սահմանին վերաբերվող խնդիրներ լինեին։ Այնուամենայնիվ ես չեմ ուզում շատ կենտրոնանալ այս աղի հարցի վրա, բայց դուք ասում եք, սա կառավարությունը վաղուց էր մտածում սա անել, այսօրվա վիճակը ամենահարմար պահն է այդ մասին բարձրաձայնելու, որով եւ սկսելու այդ մասին այդ քայլեր անել այդ ուղղությամբ, որովհետեւ ասում եմ, որ սա նաեւ հանրության խոսակցությունների այլ օրակարգ թելադրելու նպատակ ունի, ուշադրությունը շեղելու, չէ, այսինքն լուրջ է, որ այդ նպատակը կա, բայց չխոսեն։ Չէ, ով է այդ մասին խոսում։ Ուշադրություն շեղելու խնդիրը։ Դա դրված է հանրային քննարկման idraft.am հարթակում, հետաքրքրող ուղիները կարող են մտնել տեսնել այդ սպայն, ինչ ուրիշ նախագծեր կան, ընդհանրապես ինչեր են այդտեղ եղել դրված նախկինում, ինչ է պատրաստում դրվել, հետո արդեն իրենք են որոշում։ Այդ թեման այնքան կարևոր է, որ հասարակությունը դրա մասին խոսի, թե չխոսի։ Հիմա եթե մեր ընդդիմությունը խոսում է դրա մասին, բայց ընդդիմությունը խոսում է մարդիկ էլ։ Ընդդիմությունը չէ։ Դուք դիտարկումներ ունեք, ըստ ձեր դիտարկումների, այն որ ասում եք դրված է հանրային քննարկման, ըստ ձեր դիտարկումների հանրության վերաբերմունքը այդ հատկապես հիմա այդ հարցի կարգավորմանը ինչպիսին է։ Մարիամ ջան, հիմա կստացի, որ ավելի շատ ընդդիմության մասն եմ խոսում, ինչը ընդհանրապես չի ուզում ասել, բայց այդ խնդիրը միշտ եղել է ու ցավոք սրտի այդ խնդիրը շարունակվում է։ Հայաստանում օրակարգը պետք է թելադրի քաղաքական դաշտում, ոչ թե մեդիա ոլորտը, այլ ընդդիմությունը կամ իշխանությունը։ Այսօր ի՞նչ է տեղի ունենում լրատվական դաշտում, պրոֆեսիոնալ կամ ոչ պրոֆեսիոնալ, միտումնավոր կամ ոչ միտումնավոր, մի հատ թեմա է ի հայտ գալիս, հետո բոլորը սկսում են դա դարձնել որպես օրակարգի գլխավոր խնդիր։ Այդտեղ հազարավոր կարևոր բաներ կան։ Օրինակ, դուք, քանի որ նաև պարլամենտ մոնիտորինգ կայքով եք զբաղվում, այդ մոնիտորինգը ազգային ժողովի աշխատանքի շատ լավ գիտեք, կարևորագույն նախագծեր են քննարկվում, որոնց մասին որևէ մեկը կարող է չխոսել, բայց նույն օրը կարող է մի հատ ինչ-որ ոչ կարևոր, մարդկանց վրա որևէ ազդեցություն չունեցող թեմա լինել ու սկսեն դրա մասին խոսել։ Ես չեմ ասում աղամանը ամենակարևորը։ Նախարարությունը այնուամենայնիվ ասում է, որ սա մարդկանց վրա շատ կարևոր ազդեցություն է ունենալու։ Դե, բնականաբար իրեն գտնում են, որ կարևոր ազդեցություններ ունենալու ու այդ ուզում են այդ ռեֆորմա անել, բայց ներողություն, ձեր տպավորությամբ հնարավոր է այսպիսի արձագանքից հետո հանրային կառավարությունը հրաժարվի, քանի որ հիմա դրված է ընդամենը քննարկումը, հնարավոր համարում, որ կառավարությունը հրաժարվի հաշվի առնելով ոչ միայն հասարակության արձագանքի ինչպիսն է, հասարակությունը իմ կարծիքով ասում է, որ սա հիմա ամենակարևոր խնդիրը չի ու ճիշտ են ասում, բայց եթե օրինակ ոչ միայն աղամանի դեպքում, հա, եթե ցանկացած հարցի դեպքում կառավարությունը վստահ է, որ իր արածը ճիշտ է, ուրեմն դա պիտի անի, հակառակ պոպուլիզմը,
Այսինքն, եթե դու վստահ ես, որ այս ռեֆորմը պետք է լինի, լինի դա կուտակային կենսաթոշակային համակարգ, լինի դա գույքահարկ, լինի դա ապա, լինի դա առողջության ապահովագրություն, որոնց դեմ միշտ հասարակության թե պատվաստում մարդկանց, եթե կառավարությունը վստահ է, որ ինքը այդ քայլը ճիշտ է անում ու դա բխում է հանրային շահից, ապա այդ ռեֆորմը պիտի անել ու քաղաքական կապիտալը հենց դրա համար է, որովհետև ինչքան էլ առաջիկանցությունները կարևոր լինեն, բայց եթե դու երկրի մասին ես մտածում, ինքդ չէլ պետքա քո կապիտալը ըստ դրա զոհես։ Հիմա ես չգիտեմ, ես դրա մասնագետը չեմ, դա ինչքանով օգուտ կտա, օրինակ կգա ազգային ժողով, եթե գա իհարկե, հարցեր կտամ, բայց դա չի նշանակում, որ մեր ուշադրությունը այն դրա վրա է կենտրոնացած։ Աղից խոսեցինք, բայց ես ուզում եմ նաև հացի խնդրին անդրադառնանք, որովհետև գիտենք, որ Ռուսաստանը արտահանման վրա սահմանափակումներ է դրել, գիտենք, որ Հայաստանում տարիների, վերջին տարիների միտումը ցորենի արտադրության, ցորենի ծավալների գնալով նվազում է, ինչ ունենք մենք, ինչ հեռանկար ունենք մենք, ասենք ճիշտ է, հիմա ընդամենը գնի բարձրացում է եղել, արդյոք հնարավոր է վաղը մյուսօր նաև հացի պակաս լինի։ Հացի պակաս չի լինի, որովհետև Հայաստանը իրեն պահանջվող հացահատիկի պաշարները գնում է Ռուսաստանից և ունի երաշխավորված գնում կատարելի իրավունք, այսինքն մենք արտադրում ենք որոշակի քանակ մեր մոտ, ըստ մեր հնարավորությունների, մնացածը ներկրում ենք, ու եթե մեզ պետք է X քանակ, ապա մեզ կվաճառվի այդ X քանակը, եթե պետք է X-ից մի քիչ ավել, այդ X-ից ավել են կվաճառվի։ Հիմա տարբեր մոտեցումներ կան, օրինակ ոմանք ասում են, Հայաստանը պետք է հացահատիկի գնում չիրականացնի այլ երկրներից, այսինքն մենք պետք է ինքնաբավ լինենք ու ամբողջը մեզ մոտ արտադրենք, բայց սա արդեն պարենային անվտանգության խնդիր է, որի համար կան մասնագետներ ու կան տարբեր մոտեցումներ, ավելի ճիշտ է դու քո մոտ ռեսուրսները ուղես 100%-անոց հացահատիկային ինքնաբավության նկատի ունենալով, որ քո մոտ բնակնիպայական պայմանները ամենալավը չեն, քո վրա դա թանկ է նստում, որակային չի լինում, թե դու ունենաս ստրատեգիական որոշակի բերքի չափ, ունենաս երաշխավորված գնումներ այլ ընտրանքային մատակարարներից ու որոշակի պաշար։ Իմ կարծիքով երկրորդ տարբերակը շատ ավելի ճիշտ է, դրա փոխարեն ռեսուրսները կարելի է ուղղել ավելի բարձրաժեք մշակաբույսեր մշակելու, արտահանելու վրա, այդ գումարով լուծել նաև պարենային անվտանգության հարցը։ Իսկ հացահատիկի խնդիր, ինչպես հարցազրույցի սկզբում նշեցիք, այդ խուճապային տրամադրությունը, իմ կարծիքով այդ խոսակցությունն էլ մարեց։ Այսինքն նույնիսկ այդ սահմանափակումը, որ Ռուսաստանը դրվել է, թեպետ դուք ասում եք, որ մենք արդեն դնել ենք, բայց Ռուսաստանի սահմանափակումը ժամանակավոր է, մինչև օգոստոսի 31-ն է, ու ԵԱՏՄ երկրների համար այդ արգելքը, եթե շատ անկեղծ ասենք, սահմանվել է հիմնականում նրա համար, որպեսզի ԵԱՏՄ երկրների միջոցով այդ հացահատիկի պաշարները դուրս չգան երրորդ երկրներ, այսինքն փորձել են մի քիչ այդ ռիսկը մեղմել, և նաև եղել է հայտարարություն, որ նախ գնվել է, և երկրորդը ըստ անհրաժեշտության կառավարության հայտերի հիման վրա կլինի։ Հիմա եթե մենք ուզենանք Կիկոսի մահի նման միշտ սպասել, որ ամենավատ բաները տեղի կունենան, այդ նշանակումա մենք պիտի միայն մտածենք այն ամենավատ բաների մասին ու ոչ մի հնարավորություն այս պահին չքննարկենք։ Կիկոսի մահի նման ամենավատին չսպասենք, այլ ուղղակի իրատեսորեն սպասենք, ինչ է լինելու, իրատեսական ինչ սպասելիքներ կարող ենք ունենալ։ Իրատեսականը այն է, որ մենք ունելանալու ենք տնտեսական դժվարություններ, արդեն իսկ ունենք, և այդ տնտեսական դժվարությունները անկանխատեսելի կարող են լինել, որովհետև աշխարհում իրավիճակը զարգանում է շատ արագ ու տեղի ունենում փոփոխություններ, որոնք իրենց մասշտաբով աննախադեպ են, այսինքն մենք ունենք ռազմավարական գործընկեր, հիմնական առևտրային գործընկեր երկիր, որը այսօր ներքաշված է լայնածավալ ռազմական գործողությունների մեջ, որի նկատմամբ կիրառվում են աննախադեպ տնտեսական պատժամիջոցներ, ու թե դա ինչքան կտևի, այդ պատժամիջոցները ինչքան կշարունակվեն, ինչքան կխեղստացվեն, ինչ լրացուցիչ ընդլայնումներ տեղի կունենան, այդ ամենը շատ դժվար է կանխատեսել։ Ուղղակի պետք է նկատի ունենալ, որ սա այն իրականությունն է, որտեղ մենք ապրում ենք, այսինքն սրանք մեզնից կախված բաներ չեն, ու ըստ մեր հնարավորությունների փորձենք այդ ռիսկերը կառավարել։
Շնորհակալ եմ, պարոն Չենյան։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր եւ տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ Բաբկեն Թունյանն էր։ Հանդիպելու ենք։